Զգացմունք, շարժումներ, անսահման երևակայություն, Queen of Dance Sport, բարերի լեզվով հանդիսատեսի հետ խոսով և բարերի իմաստը հասուդ արձնող շարժումներ, երկար սպասված Queen of Dance Sport ստուդիան ձեզ է ներկայացնում իր գործունեության տասնամյակը, ծնցող հագուստներ, սիրված երգիչներ, համերգի գեղարվեստական ղեկավար, ԱՄՆ-ի լատինաամերիկյան բարերի հնգակի չեմպիոն Նատալիա Զիվիցկայան։ Շտապեք ձեր բերել տոմսեր Ալեքս Լատրոնի տոմսարկղերից կամ զանգահարել նշված հեռախոսի համարով։ Նոյեմբերի 23-ին, ժամը 6:30, Queen of Dance Sport։ Հովանավորներ,